Հարգելի նախագահ, հարգելի փոխխոսնակներ, սիրելի ժողովուրդ, մենք քննարկում ենք կարևոր հանձնաժողովներից մեկի՝ տարածքային կառավարման և շրջակա միջավայրի պաշտպանության մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածությունը, և ես հույս ունեի, որ հարց ու պատասխանի փուլում պարոն Ղազինյանը առավելապես կկարողանա ներկայացնել իր մոտեցումները, իր դիրքորոշումները, նաև միգուցե այն օրենսդրական փոփոխությունները, որի ջատագովը պետք է լինի։ Եվ թեև սահմանադրական օրենքը հստակորեն նշում է, թե հանձնաժողովի նախագահի գործառույթները ինչպիսին պետք է լինեն, բայց ձեր մոտեցումներին կուզենայի առավել մանրամասն ծանոթանայի և պատկերացումներ կազմենք, թե ինչպիսին է ձեր տեսլականը կամ արդյոք կիսում եք կառավարության այն մոտեցումները, որոնք վերջին տարիներին իրականացվել են։ Փոխարենը մենք լսեցինք, որ դուք, կներեք ձևակերպման համար, մի փոքր սրտնեղած, անվերջ և անդադար խոսում էիք հեծից։ Վստահ եմ, հայտնի ոչիլի անեկդոտը գիտեք, որ ով ինչից հարցնում է, խոսում է ոչիլի մասին։ Այդ տպավորությունն էր, և բոլոր պատասխանները գալիս էին և հանգում էին մեկ կետի՝ հեծի։ Ինձ մոտ մի պահ տպավորություն էր, որ պարոն Ռոմանոս Պետրոսյանի համար կրտսեր օգնականի քասթինգ ենք անում, բայց քավ լիցի այդպես չէ, և չեմ կարծում, որ օգնականի հաստիքում ձեզ դիտարկենք։ Ի դեպ, պարոն Ղազինյան, ինչով է պայմանավորված, որ Ռոմանոս Պետրոսյանի անունը չեք բարձրաձայնում ամբիոնից։ Ամեն ինչ խոսում եք, հենց գալիս էր անունին էր հասնում, ասում եք, դե դուք գիտեք այդ մարդու անունը անձին։ Միթե այդպես ինչ, միգուցե ես հասկանում եմ, որ անձնապես ձեզ համար, ձեր քաղաքական թիմի համար, ձեր բիզնես շահերը ներկայացնող անձանց համար Ռոմանոս Պետրոսյանի բացահայտումները իրապես մղձավանջ են դարձել և անունը բարձրաձայնելը իրապես խնդիր է ձեզ համար։ Երբ որ դուք ասում եք, մենք հետևողական ենք եղել և այնպիսի հավելագրումներ, որոնք տեղի են ունեցել։ Տիկին Բաղդասյան, Ուժեղ Հայաստանի հարգելի գործընկերներ, խնդրում եմ լսել ամբիոնից ելույթ ունեցողների և չաղմկել։ Համեցեք։ Փաստորեն, պարոն Պետրոսյանի անուն լսելը տարօրինակ ջղաձգումներ են առաջացնում Ուժեղ Հայաստանում։ Հանդարտվեք։ Փաստորեն, այն հանգամանքը, որ մենք խոսում ենք տարբեր հավելագրումների մասին, և դպրոցներ, մանկապարտեզներ, զորամաս, պարզվում է անգամ 102 ռազմաբազա, դուք ասում եք, մենք կապ չունենք։ Այդտեղ գործել է, պարոն Ղազինյան, հստակ համակարգ, որովհետև, ինչպես գործընկերս ճիշտ նկատեց, չեն եղել բարձրաձայնումներ։ Տես, մատնանշում եք, որ դուք Գյումրիում մեկ մանկապարտեզի հետ կապված խնդիր է եղել, դեպքին ծանոթ չեմ, բայց մենք չենք վարանել և այդ մասին խոսել ենք և այժմ քրեական գործընթաց է տեղի ունենում։ Իսկ ինչու դուք չեք խոսել։ Որովհետև տարիներ շարունակ Հայաստանում գործել է մի համակարգ, կներեք օտարահունչ բառի համար, արենդատորների համակարգը, որոնք տարբեր ժամանակահատվածներում, հատկապես ընտրական գործընթացներում, ձեզ և ձեզ հարող քաղաքական ուժերին ծառայություն են մատուցել։ Որովհետև ցուցակագրված անձինք և համակարգեր։ ԵՒ գիտեք, հայաստանյան ընտրական համակարգում ժամանակին արենդատոր ասվածը հարց լուծող էր։ Եվ դրա համար դուք տարբեր տեղերում աչք փակում էիք այն ապօրինություններին, որոնք իրենք թույլ էին տվել։ Եվ դա եղել է համակարգային բնույթ կրող։ Այժմ վերադառնալով բուն թեմային, ուզում եմ նշել, որ ձեր մոտեցումներում ես որևէ կերպ չնշմարեցի, թե ինչպես եք տեսնում դուք Հայաստանում համաչափ զարգացումը։ Մեզ համար և մեր քաղաքական ուժի համար ինդեքսով, փոստային ինդեքսով պայմանավորված չի որևէ բնակավայրի զարգացումը։ Եվ մեզ համար համաչափ զարգացումը ոչ միայն տեսլական է, այլ իրական գործելաոճ։ Տիկին Յոլյանը թվեր նշեց, տիկին Յոլյան, 2017-ից առ այսօր համայնքային բյուջեները քանի՞ անգամ են աճել։ Եթե չգիտեք, տեղեկացնեմ, եռապատկվել են։ Եվ եռապատկվել են նաև տեղական տուրքերի և հարկերի հավաքագրման արդյունքում, որովհետև ժամանակին որոշ արտոնյալներ, որոնք շարժական գույք, օրինակ, տանում գրանցում է ինչ-որ մի փոքր համայնքի վրա և գույքահարկ չէր մուծվում, այժմ չկա այդ ինստիտուտը։ Եվ օհ, հրաշքով ու պատահականությամբ այդ նույն անձինք նաև հեծու ոչինչ չէին մուծում։ Հայաստանում գործում էր լավ տղա ինստիտուտը, այդ ինստիտուտը այլևս չկա։ Ինչպես գիտեք, վերջին տարիներին անշարժ գույքը նույնպես հարկերը ձևավորված, նույնպես մուտքագրվում են տեղական բյուջե։ Եվ սա է պատճառը, որ տեղական բյուջեներով հնարավորություն կա ավել գործ անելու։ Գործընկերները խոսում են 30 տարիների մասին, ես ասեմ, որ համայնքներում մենք ունենք ճանապարհներ, ենթակառուցվածքներ, որոնք 50 տարով չեն կառուցվել։ Ես ընդամենն առաջարկում եմ ձեզ ոչ թե նախընտրական շրջանակներում այցելել համայնքներ եւ իհարկե այն համայնքները, որտեղից դուք շատ ձայն եք տարել, նվիրել կոմբայններ եւ ինչ որ այլ գյուղտեխնիկա, այլ ընդհանրապես շրջահայաց լինել եւ տեսնել, թե Հայաստանում ինչ ծավալի աշխատանք է կատարվել եւ ինչ փոփոխություններ են տեղի ունեցել համայնքներում, ենթակառուցվածքներ, ճանապարհներ, գազաֆիկացում եւ այլն եւ այլն։ Եվ թեև այո, չեմ կարող չհամաձայնել, որ Շիրակի մարզը ամենաաղքատ մարզերից մեկն է, այդ թեմային ես առիթ կունենամ անդրադառնալու, բայց այդ մասին գոնե պարոն Մեսրոպ Մանուկյանը պետք է չխոսեր, քանի որ դալիճում չէ, չեմ շարունակի թեման, բայց առիթ կունենամ խոսել։ Լավ կլիներ, թե պարոն Մանուկյանը ներկայացնել, թե ապօրինի գույքով իրենց անցնող հեկը ինչպես է բարելավել Ամասիայի տարածաշրջանի բնակչության կյանքը, երբ Ախուրյան գետի աջափնյա ջրանցքը պետական նշանակության օտարվել է եւ այժմ ապօրինի գույքով անցնում են եւ մեկ քրեական վարույթով էլ, որը մեղադրական եզրակացությամբ արդեն դատարանում է։ Հետաքրքիր էպոպեա կա, առիթ կունենամ այս մասին խոսելու։ Եվ վերջում, քանի որ խոսում ենք ենթադրյալ հանցագործությունների, ապօրինությունների մասին, պարոն Ղազինյան, ամենայն հարգանքով ձեր ընտանիքի, ձեր հոր նկատմամբ, ես չեմ կարծում, որ ակադեմիկոսի որդի լինելու հանգամանքը կարող է իրավական ինդուլգենցիա լինի ենթադրյալ հանցագործությունների եւ ապօրինությունները քողարկելու կամ ազատվելու համար։ Ժպիտը պահեք հաջորդ անգամվա։